Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը մարտի 30-ին Գյումրիում մասնակցել է ըմբշամարտիկ Սերոբ Գրիգորյանի հիշատակին նվիրված ազատ ոճի ըմբշամարտի պատանեկան հոբելյանական 5-րդ հուշամրցաշարին։ Մրցաշարին մասնակցում էին մոտ 200 մարզիկներ տարբեր մարզերից։ Նախաձեռնության հեղինակների գնահատմամբ մարզերում տարեցտարի ավելանում է մարզաձևի նկատմամբ հետաքրքրությունը, ինչի պատճառներից մեկն էլ Օլիմպիական կոմիտեի մշտական ուշադրությունն է մարզաձևի նկատմամբ։ Հատկապես Շիրակի մարզում սպորտի զարգացման տեսանկյունից մեծ աշխատանք է տարվում, նշում է Շիրակի մարզի ըմբշամարտի ֆեդերացիայի նախագահ, Ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանը։ Դրա վկայություններից է նաև Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի միջոցներով մարզի երկու մարզադպրոցների վերանորոգումը։ Ողջունելով ներկաներին, Օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը նշեց, որ կարևոր է համարում այսօրինակ միջոցառումները, քանի որ հատկապես մարզերում տարբեր մարզաձևերի զարգացումը խիստ կարևոր է։ Օլիմպիական կոմիտեի նախագահը խորհուրդ տվեց նման մրցաշարեր կազմակերպել հանրապետության մյուս մարզերում ևս։ Հարգելի ներկաներ, մրցաշարի սիրելի մասնակիցներ, նախ եւ առաջ ես ուզում եմ ի սրտե ողջունել ձեր բոլորին։ Սա արդեն 5-րդ տարին է, ինչ որ Գյումրիում անց է կացվում Սերոբ Գրիգորյանի անվան հուշամրցաշարը։ Իմ համար ողջունելի է այդ միտքը, ծրագիրը, այս մրցաշարը, եւ շատ ուրախ կլինեմ, որ բոլոր մարզերում էլ կարողանան կազմակերպել այսպիսի միջոցառումներ, որը մեկ անգամ եւս մեր Օլիմպիական կոմիտեի եւ սպորտ նախարարության հոգսերը թեթևացնում է, որտեղ մեր վաղվա փոխարինողները մեր երիտասարդներն են, որ նրանք վաղը պետք է դառնան Եվրոպայի աշխարհի չեմպիոններ, դառնան օլիմպիական չեմպիոն, կարողանան մեր ազգի արժանի զավակը դառնալ, որով մեր ազգը պետք է հպարտանա եւ ճանաչում ձեռք բերի ամբողջ աշխարհով մեկ, մարզաշխարհում։ Դա ողջունել է եւ ամենակարևորը, առողջ մտածելակերպ, առողջ ապրելակերպ։ Դա հիմնականում պետք է սերմնավորի մեր երեխաների մոտ, հենց փոքրիկ հասակում։ Իմացեք, որ անհնարին ոչինչ չկա։ Միայն հարկավոր է ցանկություն, ձգտում, կամք, պայքար։ Եվ անպայման հաղթանակը ձեզ կլինի։ Շնորհակալություն։ Օլիմպիական գաղափարների տարածման և սպորտի զարգացման գործին նպաստելու համար Մարտուն Գրիգորյանը պարգևատրվեց ՀԱՕԿ Տրդատ երրորդ Արշակունի մեդալով։